տարածքները, որ ԿՊ պատգամավորները իրար կոկորդ ճղելով մեկը մյուսից առաջ ընելով իրար հերթ չտալով ասում են, այս տարածքը ադրբեջանական, այն տարածքը ադրբեջանական է, անգամ Ադրբեջանում այդպես ջերմեռանդորեն չէին զբաղվում այդ գործով։ Հիմա ասում ենք, այդ գործընթացը պիտի այս սկզբունքներով գնա։ Հիմա սրանք այս հատվածից են հանձնում, հետո Ադրբեջանն ասում է, էն մի հատվածից, էն մի հատվածից են հանձնում ու այսպես շարունակ։ Եվ արդեն փաստացի մենք գիտենք, որ ադրբեջանական կողմը Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից, ուրեմն, տարածքներ է գրավել։ Ջերմուկի հատվածում, Գեղարքունիքի հատվածում, Տավուշից էլի հատվածներ կան, որոնք իրենց վերահսկողության տակ են, Սյունիքից կան, որոնք որ իրենց վերահսկողության տակ են։ Այսինքն, այս ամեն ինչը մոռանան, դնենք մի կողմ, Ադրբեջանից չպահանջենք այդ տարածքները, որ հետ վերադարձնի, մենք նորանոր տարածքներ հանձնենք,